Հատակի մաքրությունը պահպանելու համար շատ ջանքեր են պահանջվում։ Այն մաքրելու լաթերը մշտապես խոնավ են, դրանցից տհաճ հոտ է գալիս։ Եվ ով կուզենա դրանց ձեռքով դիպչել։ Հատակի մաքրման այս հնաոճ պարագաները բարեբախտաբար արդեն անցյալում են։ Ներկայացնում ենք ինքնամաքրվող մոպը, աշխարհում միակ ինքնամաքրվող և ինքնակամող մաքրման սարքը։ Ամբողջ տան համար ձեզ հարկավոր է ընդամենը մեկ մաքրող սարք։ Փայտե հատակ, լինոլյում, լամինատ, մարմար, ոչինչ խնդիր չէ։ Կեղտոտ ոտնահետքերն ակնթարթորեն անհետանում են, ինչպես նաև կենդանիների մազերը։ Փորձեք և համոզվեք ինքներդ։ Ընկղմեք, մաքրեք, քամեք, 1, 2 և պատրաստ է։ Այս հրաշք սարքը հեշտությամբ մտնում է նույնիսկ ամենադժվարամաչելի վայրերը, հավաքում փոշին ու կեղտի միջև վերջին հատիկը, ու ընդամենը մի քանի շարժումով նորից մաքուր դառնում աննշան խոնավությամբ։ Ճիշտ և ճիշտ պատրաստ աշխատանքի։ Հատուկ նորարարական դույլը բաղկացած է երկու մասից։ Առաջին հատվածը ջրով ու կիպ կոշտ խոզանակով մաքրում է գլխիկը, իսկ երկրորդ հատվածը քամում է, հասցնելով գրեթե 4 վիճակի։ Գլխիկի ողջ մակերեսի վրա գտնվող հատուկ հարմարանքի ու կպչուն մակերեսի շնորհիվ միկրոֆիբրայով կտորը հեշտ ու հուսալի ամրանում է հենքին։ Այս կտորը 3 անգամ ավելի շատ խոնավություն է ներծծում, իդեալականորեն մաքրում է ամեն տեսակի կեղտը, հավաքում մազերն ու կենդանիների բուրդը, շիքերում մակերեսն ու արագ չորանում է։ Հարթ դիզայնի շնորհիվ սարքը հեշտ ու հանգիստ մտնում է ցածր պահարանի կամ բազմոցի տակ, իսկ ձողի 360 աստիճան պտտվելու շնորհիվ այն դառնում է անհավանական ճկուն ու շարժուն։ Կարող եք մաքրել նաև ուղահայաց մակերեսները, օրինակ լոգարանի պատերն ու նույնիսկ պատուհանները։ Հարկավոր չէ այլևս կռանալ ձեռքերով դիպչել կեղտոտ շորերին։ Հավաքեցիք կեղտը, լվացիք, քամեցիք և վերջ։ Հավաքածուն իր մեջ ներառում է թեթև ու ճկուն 3 մաքրող ձող, լվանալու և քամելու բաժիներով դույլ և 2 փոփոխվող միկրոֆիբրայով կտոր։ Դե ինչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը, ուրեմն մի հապաղեք, պատվիրեք ձեր ինքնամաքրվող մոպը հենց հիմա։ Ինքնամաքրվող մոպ, մաքուր հատակ առանց ավելորդ ջանքերի։